Ցեղասպանությունների իրագործման մեխանիզմների ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ դրանք չեն իրագործվում մի քանի մարդու իշխող կուսակցության ռազմական կամ ռազմականացված ինստիտուտների կողմից, այլ ցեղասպանագիտության մեջ գերակայող տեսակետի համաձայն անհրաժեշտ է հասարակության անմիջական մասնակցությունը կամ առնվազն ակտիվ աջակցությունը։ Նման հարցադրումները գիտական շրջանառության մեջ են դրվել հրեից հոլոքոստի օրինակով անգլո-ամերիկյան գիտնականների կողմից 50-ական թվականներին հիմնականում շեշտադրվում էր կամ ընկալվում էր, որ հրեից հոլոքոստը բնականոն վարքից կոլեկտիվ նյարդային շեղում էր, ինչը գերմանական գիտնականները փորձեցին հերքել այդ կոլեկտիվ մեղքի մասին պատկերացումները եւ սկսեցին շրջանառել եւ գիտական ուսումնասիրությունների ենթարկել, թե ինչու են շարքային քաղաքացիները, հասարակության միջին քաղաքացին, որը երբևէ հնարավոր է որ սպանություն չի գործել կամ բռնություններ չի կիրառել այլ անհատի նկատմամբ, ինչու է մասնակցում ցեղասպանությունների իրագործմանը եւ որոնք են դրանց հիմնական դրդապատճառները։ Հիմնական հարցադրումները հետեւյալներն են, ովքեր են ոճրագործները, ինչ հիմնական դրդապատճառներ ունեն եւ ինչպես է անհատը հոգեբանորեն նախապատրաստում ցեղասպանության իրագործելու մեջ ներգրավելուն։ Հիմնականում այս հարցադրումների շուրջ գոյություն ունի երկու հակադիր մոտեցում, որոնցից մեկը շատ մեծ աղմուկ բարձրացրեց եվրոպական գրականության մեջ, ամերիկյան գրականության մեջ։ Դրանցից մեկը ամերիկյան գիտնական Բրաունինգի առաջ քաշած տեսակետն էր 1993 թվականին լույս տեսած իր աշխատության մեջ, որը թարգմանաբար բառացիորեն կարելի է հետևյալ կերպ թարգմանել, միանգամայն նորմալ տղամարդիկ 101-րդ ոստիկանական գումարտակը եւ վերջնական որոշումը Լեհաստանում, որտեղ հետազոտելով միջին գերմանացու մասնակցության հիմնական դրդապատճառները հանգեց այն եզրակացության, որ գերմանացիները բոլորովին էլ հրեից հոլոքոստին չեն մասնակցել նախապատրաստվելով հոգեբանորեն կամ ներշնչվելով պետական գաղափարախոսությամբ, հիմնականում հակահրեական գաղափարախոսությամբ, այլ ավելի շատ գործել է իրավիճակային գործոնը, այսինքն իր սեփական խմբի հետ նույնականացվելու, հասարակական կարծիքից չշեղվելու եւ հրամանները իրականացնելու միտումը, որը ընդհանուր առմամբ հատուկ է նացիստական բռնապետությանը։ Այսինքն որևէ գաղափարախոսություն, որևէ հոգեբանորեն նախնական պատրաստվածություն չկար։ Սա այս տեսակետը շատ նորմալ ընդունվեց գերմանացի հետազոտողների կողմից։ Մեկ այլ տեսակետի համաձայն, որը առաջ քաշեց Դանիել Գոլդհագենը Հարվարդի համալսարանից, իր աշխատության մեջ, որը լույս է տեսել 1996 թվականին, Հիտլերի կամակատարները, միանգամայն նորմալ տղամարդիկ եւ հրեից հոլոքոստը, այստեղ նա ուսումնասիրելով միջին գերմանացու մասնակցության հիմնական դրդապատճառները հանգեց այն եզրակացության, որ հրեից հոլոքոստը գերմանացիների ազգային ծրագիրն էր եւ որպեսի խումբը ամբողջությամբ կամ մաստակի ոչնչացվի եւ հասարակությունը մասնակցի այդ ոճրագործություններին, անհրաժեշտ է հավատարմություն գաղափարախոսությանը եւ պոտենցիալ զոհի նկատմամբ խոր ատելություն։ Դանիել Գոլդհագենը իր աշխատության առաջին մասը նվիրեց հակահրեականության գաղափարախոսությանը, իսկ երկրորդ մասով ցույց է տալիս այն գերմանացիներին, տղամարդկանց եւ կանանց, ովքեր մասնակցել են զանգվածային ոճրագործություններին։ Եթե փորձենք այս հիմնական հիմնախնդիրները տեղափոխել հայոց ցեղասպանության ոլորտ, ապա կարող ենք տեսնել, որ հայոց ցեղասպանությունը իրագործվեց ոչ միայն Միություն եւ Առաջադիմություն կուսակցության կենտկոմի կողմից, Միություն եւ Առաջադիմություն կուսակցության շրջանային պատասխանատու քարտուղարների, ռազմական եւ ռազմականացված ինստիտուտների կողմից, այլև մասնակցեց ողջ հասարակությունը։ Այսինքն այդ հասարակության հիերարխիան վերևից ներքև շատ լավ գործում էր, պետական մակարդակից մինչև միջին քաղաքացին, ընդհանուր մինչև կանայք եւ երեխաները։ Ընդհանրապես ցեղասպանագիտության մեջ բավականին բարդ է կանանց որպես ոճրագործների ուսումնասիրելը, քանի որ գենդերային այդ պատկերացումները իրենք կարծես թե քողարկում են ոճրագործությանը մասնակցելու դերակատարությունը, ընդունված է համարել, որ հիմնական դաժանությունները ոճրագործությունների ժամանակ կատարում են տղամարդիկ, իսկ կանայք իրենց բնույթով իրենք հակված չեն բռնություններ գործադրելու։
Իրականում հրեից հոլոքոստը 1994 թվականին Ռուանդայում տեղի ունեցած ցեղասպանության, ինչպես նաև հայոց ցեղասպանության ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ կանայք եւս ակտիվ ներգրավվել են ոչրագործությունների իրականացմանը։ Կանանց մասնակցությունը ավելի հեշտ է դիտարկել Ռուանդայում տեղի ունեցած ցեղասպանության ժամանակ, քանի որ հետաքրքրությունը նրանց մասնակցության վերաբերյալ աճեց հենց Ռուանդայում տեղի ունեցած ցեղասպանությունից հետո, քանի որ ստեղծվեցին միջազգային քրեական դատարաններ, ազգային դատարաններ, հարցազրույցներ վարվեցին եւ հետաքննություն կատարվեց հենց ոչրագործ կանանց հետ, ինչը լայն հնարավորություն է տալիս ուսումնասիրելու նրանց գործառույթային առանձնահատկությունը, տարիքային սանդղակը, կոնկրետ որ ոլորտում են իրենք գործել եւ ինչպես։ Նման հետազոտություն կատարել հայոց ցեղասպանության ոլորտում փոքր-ինչ բարդ է, քանի որ չկազմվեց միջազգային քրեական դատարան, հետաքննություն չանցկացվեց, չկան հարցազրույցներ կոնկրետ հայոց ցեղասպանությանը մասնակցած մուսուլման կանանց հետ։ Այդ իսկ պատճառով ուսումնասիրությունները հիմնականում հիմնվում են վերապրողների, ականատեսների, օտարերկրյա դիվանագետների, քաղաքական այլ գործիչների հուշագրությունների, զեկուցագրերի վրա։ Իսկապես հայոց ցեղասպանության իրագործմանը մասնակցել են կանայք եւ նրանց դերակատարությունները շատ տարբեր են եղել։ Հիմնականում մասնակցել են ավելի ազատ բնույթով, այսինքն ներառված չեն եղել ռազմական կամ ռազմականացված ինստիտուտների մեջ, այլ մասնակցել են շարքային քաղաքացիների ընդհանուր մասնակցության շրջանակներում։ Հանդես են եկել որպես անմիջական սպանությունների մասնակիցներ, կողոպտիչներ, հրահրողներ, քաջալերողներ, հայտնի է, որ հատկապես արաբ կանայք իրենք բերանով ձայներ էին արձակում եւ քաջալերում էին տղամարդկանց, որպեսզի մասնակցեն ոչրագործությունների, կողոպտեն, բռնություններ իրագործեն։ Հիմնականում իրենք հանդես են գալիս որպես թալանչիներ կամ հայ երեխաների ու կանանց իրենց տանը ծառայելու նպատակով կամ այլ նպատակով առևանգիչներ կամ պարզապես տանողներ։ Հայոց ցեղասպանությանը կանանց մասնակցության հիմնախնդիրը շատ քիչ է ուսումնասիրված։ Ցեղասպանագետ Ադամ Ջոնսը թռուցիկ անդրադառնում է, նշելով, որ աննախադեպ է այս առումով Ռուանդայի ցեղասպանությունը, իսկ չնայած որ կան դեպքեր արձանագրված հրեից հոլոքոստի եւ հայոց ցեղասպանության ժամանակ, սակայն անդրադառնում է միայն այն քուրդ կանանց, ովքեր հարձակվում էին տեղահանված հայերից բաղկացած քարավանների վրա եւ կողոպտում։ Ինչպես էր տեղի ունենում ցեղասպանությանը մասնակցությունը շարքային քաղաքացիների, հիմնականում պատկերը հետևյալն էր։ Մի բնակավայրից մյուս բնակավայր տեղահանվում էին հայերը, ոստիկանների կամ զինվորների ուղեկցությամբ, այդ ընթացքում իմաց էր տրվում նախապես տեղի բնակչության, մուսուլման բնակչությանը, ովքեր ինքնուրույն հարձակվում էին այդ քարավանների վրա։ Հիմնականում առաջին հերթին հարձակվում էին մուսուլման տղամարդիկ, սպանություններ էին իրականացնում, կողոպտում էին, գողոնը հանձնում էին իրենց կանանց, ովքեր վերադառնում էին իրենց բնակավայրեր եւ տղամարդիկ հետ էին դառնում իրենց աշխատանքին, այսպես ասած։ Եղել են կանայք, ովքեր մասնակցել են այդ կողոպուտներին եւ սպանություններին տղամարդկանց հետ միասին։ Հետաքրքրական է, որ հիմնականում կանայք էին իրենց հետ բերում նաեւ երեխաներին։ Երեխաների մասնակցության ուսումնասիրությունը էլ ավելի բարդ է, քանի որ շատ դժվար է սահմանել արդյոք նրանք ոչրագործներ էին, թե ոչ։ Երեխաների իրավունքների կոմիտեն, Միավորված ազգերի կազմակերպության երեխաների ֆոնդը, ինչպես նաև միջազգային քրեական իրավունքը սահմանում է, որ նրանք առաջին հերթին զոհեր են, ովքեր շահագործում են պետության կողմից, ներգրավելով պատերազմական հանցագործություններին, ցեղասպանություններին կամ մարդկության դեմ ուղղված այլ հանցագործություններին։ Ռուանդայի ցեղասպանության ժամանակ երեխաները ընդգրկված են եղել Ռուանդայի ազատության բանակ, ռազմականացված ինստիտուտ Ինտերհամվեի մեջ, Սիենա Լեոնեյում մասնակցել են երեխաները նաև քաղաքացիական բնակչության ահաբեկչությանը, ինչպես ընդհուպ միջև վերջույթների անդամահատմանը։ Այս երևույթները եւս միջազգային քրեական իրավունքի կողմից համարվում են որպես երեխաների ներուժի օգտագործման հանցագործություն պետության կողմից եւ համարում են, որ մինչեւ 14 տարեկան երեխաները, ովքեր ներգրաված են այսպիսի հանցագործությունների մեջ, իրենք քրեորեն դատապարտելի եւ հետապնդելի չեն։ Չնայած այս ամենին 2002 թվականի ՅՈՒՆԻՍԵՖ-ի տվյալների համաձայն 5000 երեխաներ բանտարկված են եղել Ռուանդայում տեղի ունեցած ցեղասպանությանը մասնակցելու համար։ Այս առումով կրկին շատ բարդ է ցույց տալ, թե հայոց ցեղասպանության իրագործմանը երեխաները ինչ գործառույթային առանձնահատկություններ ունեին, հատկապես նրանց տարիքային սանդղակը։
ցույց տալ, այնուամենայնիվ պետք է նշել, որ իրենք ներգրաված չեն եղել համենայն դեպս մինչև 14 տարեկանները ներգրաված չեն եղել ռազմականացված ինստիտուտների մեջ, բանակի մեջ եւ գործել են ավելի շատ հետևելով իրենց մեծահասակներին, հիմնականում իրենց մայրերին։ Հանդես են եկել որպես անմիջական սպանողներ, կողոպտիչներ, ինչպես նաև եղել է ներխմբային բախում մուսուլման եւ հայ երեխաների միջև, այսինքն կոնկրետ ցեղասպանության ոչրագործության այդ կոնկրետ պահից դուրս, այսինքն երբ որ հանդիպում էին մուսուլման եւ հայ երեխաները, մուսուլման երեխաները կարող էին անպատվել հայերին, նրանց անվանել գյավուր եւ հպարտանալ, որ իրենց մեծերը սպանում են նրանց հայրերին։ Այս առումով շատ հետաքրքրական է, որ մուսուլման երեխաները հիմնականում պետք է նշեմ, որ թուրք եւ քուրդ երեխաներն էին, իրենք կարծես խաղի էին վերածում հայերի դիակների պղծելու գործընթացը, կան բազմաթիվ վկայություններ, հատկապես օտար երկրյա դիվանագետների կողմից, որ մուսուլման երեխաները հայի գանգը դնում էին որպես նշանակետ եւ խաղի էին վերածում դա։ Այն հանգամանքը, որ հայոց ցեղասպանության իրագործմանը մասնակցել են նաեւ կանայք եւ երեխաները, ցույց է տալիս որոշակիորեն այն մթնոլորտը, որը տիրում էր Օսմանյան կայսրությունում հայոց ցեղասպանության ժամանակ։ Այսինքն, որպեսզի միջին քաղաքացին, հասարակ գյուղացին մասնակցի իր հարևանի սպանությանը, հարևանի տան կողոպուտին, կարողանա մարդ սպանել պարզապես, պետք էր, որպեսզի Օսմանյան կայսրությունում տիրեր որոշակի մթնոլորտ, հոգեբանական մթնոլորտ, որը կդրդեր նման ծավալի մասնակցության։ Հայերը Օսմանյան կայսրությունում հայտնի է, որ ընկալվում էին որպես ռայա, որպես տորին դասի ժողովուրդ, որպես գյավուր, անհավատ եւ քանի որ 14 թվականի նոյեմբերի 11-ին նաեւ հայտարարվել էր ջիհադ անհավատների դեմ, շատ հեշտությամբ կարողացավ ժողովուրդը մուսուլման մասնակցել, իր մասնակցությունը ունենալ դրան եւ գաղափարապես եւս հավատալ, որ իրենք հայրենասիրական գործ են իրականացնում։ Այս ամենը այնքան սովորական բնույթ էր կրում, որ նույնիսկ դառնում էր իրենց ընտանեկան առօրյա խոսակցության թեմա, հայերին ոչնչացնելը, նրանց ունեցվածքը կողոպտելը եւ այլն։ Գործոնները, որոնք նշեցին գաղափարախոսություն, հայերին կեղծ մեղադրանքներ վերագրելը, նաև շատ ակտիվանում էր նրանով, որ ընտրված զոհը ինքը ապամարկայնացվում է։ Սա ցեղասպանությունների իրագործման փուլերից մեկն է, որը շատ կարևոր է, քանի որ երբ որ տարանջատում է տեղի ունենում յուրայինների սեփական խմբի եւ մեկ այլ խումբ օտարվում է, նրանց միջև տարածությունը զուտ ֆիզիկական տարածություն չի, այլ բարոյահոգեբանական տարածություն է դառնում եւ որքան շատ է պիտակավորվում թիրախը, այնքան հեշտ է լինում հաղթահարել զգացմունքային դիսոնանսը եւ հաղթահարել առաջին սպանություն կատարելու այդ բարդույթը եւ իրագործել ոչրագործությունը։ Միանշանակ առաջին սպանությունը իրագործելուց հետո երկրորդը, երրորդը շատ ավելի դյուրին է դառնում։ Բացի այդ կա նաև մեկը մյուսից վարակվելու, մեկը մյուսին հետևելու, խմբում լինելու այդ խմբային հոգեբանությունը եւս կար, այսինքն սեփական խմբի հետ ասոցացվելու, նրանից հետ չմնալու, տվյալ հասարակությունից դուրս չմնալու խնդիր կար, որը լուծվում էր։ Պետք է ասեմ, որ հայոց ցեղասպանությունը իսկապես շատ լավ մշակված քաղաքականություն էր, քանի որ այդ հիերարխիան հասարակության շատ լավ գործեց վերևից ներքև, հասարակության բոլոր շերտերը մասնակցեցին, ընդհանուր մինչև երեխաները։ Ընդհանուր առմամբ նշեցի, որ երեխաներին ոչրագործներ չեն համարում, սակայն եթե հետևելու լինենք ոչրագործների սահմանմանը, ինչպես է սահմանում ոչրագործություն եզրը ցեղասպանագիտության մեջ, նրանցից մեկի համաձայն ոչրագործ են համարվում այն անհատները, ովքեր անմիջականորեն սպանություն են իրականացնում կամ մարմնական ու բարոյական վնաս են հասցնում, ինչպես նաև այն մարդիկ, ովքեր գտնվում են տվյալ խմբում, եթե նույնիսկ անմիջապես իրագործողը ինքը չէ։ Եթե ամփոփելու լինենք, ապա կարող եմ ասել, որ ցեղասպանությունների իրագործման մեջ կա որոշակի ընդհանուր հոծգիծ, որը անցնում է բոլոր ցեղասպանությունների իրագործման մեխանիզմներով, դա անշուշտ գաղափարախոսությունն է, ստեղծված իրավիճակային դրությունը, կարող է լինել անհատական գործոն լինել ցեղասպանությանը մասնակցելու համար, ինչպես օրինակ տնտեսական շահույթ ունենալը։ Այնուամենայնիվ ցեղասպանությունը մաթեմատիկական թեորիա չէ,
որտեղ պետք է յուրաքանչյուր այդ գործոնը միասին բոլորը հանդես գան, որպեսզի անհատը մասնակցություն ունենա ոչրագործությանը, կարող է մի պարագայում գործել մեկ գործոնը, մյուս պարագայում մեկ գործոնը, կամ սոցիալական, կամ որոշակի սոցիալական կամ սեռատարիքային խմբի համար հիմնական ազդակները մասնակցության լինեն ուրիշ, մյուսների համար լինեն բոլորովին այլ։ Սակայն այդ ընդհանուր մթնոլորտը, հատկապես ամենաթողության եւ անպատժելիության մթնոլորտը պարտադիր պայման է, որպեսզի հասարակության բոլոր շերտերը կարողանան մասնակցել եւ այսինքն այս պարագայում կոնկրետ ոչրագործությունը չի դրվում տվյալ անհատի պատասխանատվության ներքո։